Պարոն Հասանջարարյան, շնորհակալ ողջունեցիք մեր ծառայելը։ Մի քանի հարցերի հետ կապված ուզեմ ճշտել նաև ձեր տեսակետը։ Սկզբից ես ուզում եմ դուք քաղաքական տեսանկյունից մեկնաբանեք Լևոն Տեր-Պետրոսյանի վերջին հայտարարությունը, ոդվածը Արցախյան հիմնախնդիր, վերջին ծնվում է, որ Նիկոլ Փաշինյանի փոխարեն ով էլ կա, միևնույն է, այն ինչ, այսպես ասենք, փաթաթված է Հայաստանի ուզի, ինչպես ինքն է նշում, իրականացնել է յուրաքանչյուրը։ Խնդրում կետային ներկայացնել թե տեսակետը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Ուրեմն, բացի նրանից, որ Լևոն Տեր-Պետրոսյանը ասել էր, որ ով էլ լինի իր վերջին հոդվածում, ով էլ լինի Նիկոլ Փաշինյանի փոխարեն, հլու հնազանդ ընդունելու է այն, ինչ որ փաթաթվելու է Հայաստանի վզին, նա նաև հետևյալն էր ասել, որ ուրեմն պետք է Նիկոլ Փաշինյանը ավելի ճիշտ ներողություն, այո, ուրեմն ասել էր, որ ով էլ լինի Նիկոլ Փաշինյանի փոխարեն, հլու հնազանդ ընդունելու է այն, ինչ որ փաթաթվելու է Հայաստանի վզին։ Գիտեք, ես այդ համոզմանը չեմ, պետք է ասեմ, որ ժամանակին դեռ դուք կհիշեք, որ 90-ականների, ուրեմն սկզբին ու կեսերին, այսպես ասենք, 90-ականների հենց սկզբից էլ սկսած արդեն Լևոն Տեր-Պետրոսյանը այն համոզմանն էր, որ Արցախը պետք է գտնվի Ադրբեջանի կազմում, նա այդ մասին ուրեմն ունի տված հարցազրույց, հիմա ես քիչ անց նաև իմ խոսքում կանադառնամ, նա այդ պատճառով Հայաստանի քաղաքական, ռազմաքաղաքական ղեկավարության ճնշման ներքո պաստորեն հրաժարվեց իշխանությունից և բարեբախտաբար հրաժարվեց և բարեբախտաբար ուրեմն անդառնալիորեն հրաժարվեց։ Հիմա խոսելով նրա մասին, թե ով է լինի Նիկոլ Փաշինյանի փոխարեն, նա փորձում է դրանով կարծեք թե պաշտպանության տակ առնել և նաև մի շեշտադրում էլ ինքը արել իր հոդվածում, թե այս պրոցեսները, որոնք որ տեղի են ունենում այսօր Հայաստանի ներքաղաքական կյանքում, այսինքն անհնազանդության ակցիաները եւ այլ անդիմության, սրանք թուլացնում են Հայաստանի դիրքերը, կարող են թուլացնել առաջիկա ուրեմն դժվարագույն բանակցություններում։ Ես չեմ կարծում, որ դա այդպես է, Ես կարծում եմ, որ այս մարդը փաստորեն հառաչացած տարիքում էլ դեռևս չի մարսել այն, որ իր մոտեցումների պատճառով Ադրբեջանա-Արցախյան հակամարտության կարգավորման առնչությամբ, այսինքն Արցախը Ադրբեջանի կազմում տեսնելու հետ կապված, ինքը հեռացվեց իշխանությունից և նա դեռ փաստորեն չի մարսել դա։ 1981 թվականի հոկտեմբերի 27-ի դրությամբ խորհրդային միության ԿԳԲ-ի հատուկ ռեզերվում հաշվառված Լևոն Տեր-Պետրոսյանը իրերի հանգամանքների բերումով զբաղեցրել է Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը դժբախտաբար և այդ պաշտոնում նա հասցրել է հանդես գալ մի շարք հակահայկական, հակամասնավորապես արցախյան հայտարարություններով։ Ես հիմա ուզում եմ մեկ-երկուսը ուղակի մեջ բերել, փաստարկված ցույց տալու, որ այս մարդու մոտեցումները եղել են հակահայկական։ Օրինակ, դրանցից մեկը, ուրեմն Լևոն Տեր-Պետրոսյան մեջբերում, մեր ուժը մեր թուլության մեջ է, մեջբերման ավարտը։ Գիտեք, ի պաշտոնե զբաղեցնելով Հանրապետության նախագահի պաշտոնը, լինելով Հանրապետության նախագահ, նա փաստորեն միաժամանակ հանդիսացել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարը։ Դուք պատկերացնում եք, զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարն ասում է՝ մեր ուժը մեր թուլության մեջ է։ Մարդը փոխանակ մտածելու զինված ուժերի մարտունակության աստիճանը բարձրացնելու, ուրեմն սպառազինության քանակն ավելացնելու, մարտական պատրաստության զինված ուժերի աստիճանը բարձրացնելու, նա ասում է, որ ուրեմն մեր ուժը մեր թուլության մեջ է։ Ուրեմն հաջորդ ցցուն հայտարարությունը հակաարցախյան մասնավորապես, որ իմ խոսքում քիչ առաջ նշեցի և նաև հիմա պատրաստում եմ մեջբերում անել, դա այն հայտնի հոդվածն է, չնայած պետք է ասեմ, որ լայն զանգվածներին դա այդքան էլ հայտնի չէ, և ես այդ պատճառով եմ, որ հիմա մեջ եմ բերելու այդ հոդվածը, ռուսալեզու Կոմսոմոլսկայա պրավդա 13, 92 թվականի մարտի 5-ին Լևոն Տեր-Պետրոսյանի տված հարցազրույցն է, որտեղ նա հանդես է եկել Արցախը Ադրբեջանի կազմում տեսնելու և կարծիք հայտնել, որ այդպիսով արցախահայության կենսագործունեությունը երաշխավորված կլինի։ Մեջբերում, Կոմսոմոլսկայա պրավդա 3, 92 թվական, մարտի 5, Լևոն Տեր-Պետրոսյան. Хотелось бы думать, что статус автономной республики в составе Азербайджана полностью удовлетворил бы все стороны, ведь при этом Карабах остается в составе Азербайджана. Территориальная целостность республики сохраняется, а карабахцы, в свою очередь, имеют гарантированную жизнедеятельность. Вот наша позиция.
Мы готовы её обсуждать на любом уровне. Մեջբերման ավարտը։ Գիտեք, այս մեջբերումը այնքան ցցում է, որ նույնիսկ սրան ավելացնելու այսպես ոչինչ չկա այն իմաստով, որ քիչ առաջ նշեցի, թե Լևոն Տեր-Պետրոսյանը ունեցել է հակահայկական եւ հակաարցախյան մոտեցումներ։ Ես ընդհանրապես հարկ եմ համարում ընդգծել, որ նորագույն շրջանի համաշխարհային պատմությունը չի հիշում որևէ երկրի ղեկավարի, թեկուզ եւ նախկին ղեկավարի, որը ուրեմն ամենահարմար ու անհարմար առիթներով իր հայրենակիցներին, իր հանրապետության քաղաքացիներին, ուրեմն այսպես երանդուն կերպով հորդորեր, համոզեր, որ փաստորեն իրավունքի ուժով եւ պատմականորեն իրենց պատկանող տարածքները եւ նաեւ ամենակարևորը արիան բազատագրված տարածքները պետք է զիջել թշնամուն։ Այս հարցում Լևոն Տեր-Պետրոսյանը, գիտեք, հավասարը չունի։ Թերևս մի բացառություն կարելի անել, որ այս հարցում նրան այսպես կրնկակող հետապնդում է իր քաղաքական հոգեզավակ Նիկոլ Փաշինյանը։ Ինչ վերաբերվում է այն արտահայտությանը, թե եթե Նիկոլ Փաշինյանի փոխարեն այլ ուրեմն ղեկավար լինի, հլու հնազանդ կատարելու է այն ամենը, ինչ փաթաթվի Հայաստանի վզին։ Գիտեք, ես ուրեմն կտրականապես համաձայն չեմ այդ հայտարարության կամ այդ պնդման հետ, եւ ի պատասխան դրա ասեմ հետեւյալը։ Եթե Նիկոլ Փաշինյանի փոխարեն լինի սիստեմատիկ կրթություն, գիտելիքներ, պետական կառավարման ոլորտի մեծ փորձառություն, Հայաստանի ազգային պետական շահերը սպասարկելու դիրքերից հանդես եկող ադրբեջանա-արցախյան հակամարտության ծագման եւ կարգավորման ուղիների վերաբերյալ հայաննպաստ եւ ուրեմն հստակ դիրքորոշում ունեցող, ինչպես նաեւ բարձր կամային որակներով ոշտված Հայաստանի Հանրապետության ղեկավար, Հայաստանի Հանրապետության վզին ոչ ոք չի կարող ոչինչ փաթաթել։ Ամփոփելով այս հարցադրման վերաբերյալ ասվածը, ուզում եմ ասել հետևյալը։ Նիկոլ Փաշինյան, Լևոն Տեր-Պետրոսյան տանդեմի մոտեցումները ամբողջապես հակասում են Արցախի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության ազգային պետական շահերին։ Երկրորդ, Նիկոլ Փաշինյան, Լևոն Տեր-Պետրոսյան տանդեմի մոտեցումները կամ դիտավորության այն է, թշնամական երկրի ղեկավարի հետ ուղակի կամ անուղակի ձևով ունեցած պայմանավորվածության արդյունք է կամ չիմացության, թեև խիստ կասկածելի եմ համարում, որ թե Լևոն Տեր-Պետրոսյանը եւ թե Նիկոլ Փաշինյանը չիմանան ուրեմն օկուպանտ Ադրբեջանի եւ ցեղասպան Թուրքիայի հայ ժողովրդի նկատմամբ ունեցած իրական մտադրությունների մասին։ Այսպիսով Արցախի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետությունում եւ Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցները այսօր ունեն մեկ կենսական կարևորության խնդիր. քաղաքական բոլոր մեթոդներով համազգային ուժերի գերլարմամբ իշխանությունից հեռացնել Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյանը, իշխանությամբ օժտված Նիկոլ Փաշինյանը, գոյութենական կամ էգզիստենցիալ սպառնալիք է Արցախի Հանրապետությունում եւ Հայաստանի Հանրապետությունում ապրող հայության համար։ Իսկ կար որ վերջինս Լևոն Տեր-Պետրոսյանը ասում է, որ պետք է Նիկոլ Փաշինյանը Սերժ Սարգսյանով քոչան ստեմի սեղանի շուրջ մի երկրի նախագահ լինի եղել, բայց ինչ է հանում այս հանդիպումից այդպես ասենք։ Ես ենթադրում եմ, որ հաշվի առնելով, որ այսօր ընդդիմության, այսպես դիմադրության շարժումը գլխավորում են Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը, եւ իշխանությունն էլ այսօր Նիկոլ Փաշինյանն է, նա այդ շարժառիթով պայմանավորված է առաջարկում, որ երեքը նստեն սեղանի շուրջ եւ փորձեն լուծումներ գտնել ստեղծված իրավիճակից։ Քանի որ ինքը, անձնապես ինքը Լևոն Տեր-Պետրոսյանը, ես կարծում եմ, որ ինքը այլևս իշխանության գալու ցանկություն չունի, եւ ես նաեւ համոզված եմ, որ եթե ցանկություն էլ ունենա, ինքը այլևս չունի այդ հնարավորությունները։ Ահա այդ պատճառով է, որ ինքը առաջարկում է, որ ուրեմն Հայաստանի Հանրապետության նախկին երկու նախագահները եւ Նիկոլ Փաշինյանը նստեն սեղանի շուրջ եւ փորձեն ելքեր գտնել ստեղծված իրավիճակից, բայց ասեմ, որ ես շատ քիչ հավանական եմ դա համարում, որ ընդհանրապես դա հնարավոր կլինի։ Ադրբեջանի վերջին հայտարարություններին մասնավորապես փոխնախարարի այլևս խոսում են Կարուշի 7 գյուղերի մասին, ընդրանք կարող հայտարարությունները եւ ամենամեծ, այսպես ասենք, վտանգը այստեղ նաեւ Հայաստանի լռությունն է։ Ուրեմն Ադրբեջանի օկուպանտ Ադրբեջանի փող արտգործնախարարը վերջերս հանդես եկավ մամուլի առջև եւ հայտնեց, որ ուրեմն
7 գյուղեր Ղազախի շրջանից եւ 1 գյուղել ուրեմն իրենց լեզվով Քյարքին, բայց մեր լեզվով հայերեն Տիգրանակերտը, դա պետք է ուրեմն Տիգրանաշենը ներողություն պետք է տրվի ուրեմն իրենց, որտեղ դա իրենցն է պատկանում ըստ փոխարտ գործնախարարի մեկնաբանության։ Ուրեմն պետք է ասեմ, որ սրանք ուղղակի մանիպուլատիվ բնույթի հայտարարություններ են, որովհետև չկա որևէ իրավական փաստ, պատմական փաստաթուղթ, իրավական փաստաթուղթ, որի վրա հենվելով Ադրբեջանը օկուպանտ կարող է արդարացնել իր հավակնությունները նշածս գյուղերի նկատմամբ։ Խոսքը Տավուշի մարզի 7 գյուղերի եւ Արարատի մարզի, ուրեմն Տիգրանաշեն գյուղի մասին է։ Գիտեք, ես ընդհանրապես հակված եմ կարծելու, որ խոսել խորհրդային շրջանի քարտեզներով դելիմիտացիա եւ դեմարկացիայի մասին ուղղակի անընդունելի է։ Չնայած ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը ոնց կարծեք թե այսպես այդ մոտեցման դիրքերից է հանդես գալիս, որովհետեւ վերջերս էր, որ ինքը կառավարության նիստում հայտարարեց, որ դուք գիտեք, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խորհրդային տարիներին գոյություն ունեցել սահման, այդ սահմանը սահմանի արձանագրումով պետք է սկսել աշխատանքները եւ փորձել լուծումների գտնել։ Ուրեմն խորհրդային շրջանի քարտեզները կամ սահմանը որևէ ձևով չի կարող իրավականորեն հիմք հանդիսանալ Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ դելիմիտացիա եւ դեմարկացիա իրականացնելու համար։ Ինչու՞։ Շատ պարզ պատճառով 1991 թվականի օգոստոսի 30-ին Ադրբեջանի Գերագույն խորհուրդը ընդունել է Ադրբեջանի պետական անկախության վերականգնման մասին, ուրեմն հրճակագիր, որտեղ ինքը հայտարարել է, որ ինքը վերականգնել է Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության ուրեմն պետականությունը, անկախությունը։ Նույն թվականի, այսինքն 1991 թվականի հոկտեմբերի 18-ին Ադրբեջանի Գերագույն խորհուրդը ընդունել է նաև սահմանադրական ակտը Ադրբեջանի պետական անկախության վերականգնման մասին, որտեղ հստակ սահմանադրական ակտի երկրորդ հոդվածով արձանագրված է, որ այսօրվա Ադրբեջանը հանդիսանում է 1918 թվականի մայիսի 28-ին հրճակված եւ մինչեւ 1920 թվականի ապրիլի 28-ը գոյություն ունեցած Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության իրավահաջորդը։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ մերօրյա Ադրբեջանը հրաժարվել է խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդությունից, այսինքն չի ճանաչում խորհրդային Ադրբեջանի սահմանները, նա ճանաչում է 1918-ից 1920 թվականների սահմանները Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության։ Բայց այստեղ էլ խնդիր կա։ Արդյոք Ադրբեջանի դեմոկրատական հանրապետությունը ունեցել է հրճակված եւ միջազգայնորեն ճանաչված սահմաններ։ Իրավական փաստերի հիման վրա հենվելով կարող ենք պնդել, որ չի ունեցել։ Որոնք են այդ իրավական փաստերը։ Այդ իրավական փաստերը ազգերի լիգայի գլխավոր քարտուղարի հուշագիրն է, հրապարակված 1920 թվականի նոյեմբերի 24-ին։ Այդ իրավական փաստերն են ազգերի լիգայի 4-րդ եւ 5-րդ կոմիտեների եզրակացությունները, հրապարակված 1920 թվականի դեկտեմբերի 1-ին, որտեղ արձանագրվել է, որ Ադրբեջանի իր հարևան սահմանակից պետությունների հետ ունեցած սահմանային վեճերի պատճառով մենք չկարողացանք ճշգրիտ որոշել Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության սահմանները։ Եվ փաստորեն 1920 թվականի ապրիլի 28-ին Ադրբեջանի դեմոկրատական հանրապետությունը վերացել է ուղղակի աշխարհի քաղաքական քարտեզից, չունենալով հրճակված եւ միջազգայնորեն ճանաչված սահմաններ։ Բայց եթե այնուամենայնիվ խոսք գնա խորհրդային շրջանի մասին, ապա օրինակ Խորհրդային միության մեծ ատլասի համաձայն 1926 թվականին հրապարակված կա քարտեզ, որտեղ երևում է, որ այդ 7 գյուղերը՝ Տավուշի մարզի եւ Արարատի մարզի վերնշված գյուղը՝ Տիգրանաշենը, պատկանում են խորհրդային Հայաստանին։ Հիմա հարց կարող է առաջանալ. իսկ ինչու է Ադրբեջանի կողմից այդպիսի, ուրեմն, հայտարարություն հնչել, որն է սրա նպատակը։ Ինչով է սա, այսպես ասեմ, արդարացված։ Պետք է ասեմ, որ նախ առաջինը սա իրենց մոտ շարունակում են իրենք հանդես, ինչպես պատմական միշտ այսպես նախընթաց շրջանում, այնպես էլ այսօր շարունակել են եւ շարունակում են հանդես գալ ծավալապաշտական նկարտումներով։ Այսինքն, Ադրբեջանի, Թուրքիայի համար որևէ նշանակություն չունի, որևէ տարածք իրենցն է պատկանել, երբևէ թե իրենցը չի պատկանել։ Նրանք դա ուղղակի յուրացնում են։ Իսկ ինչպես է այս գյուղերի նկատմամբ, որ հենց այս գյուղերի նկատմամբ է հավակնություն դրսևորվում։ Գիտեք, բանն այն է, որ հատկապես խորհրդային շրջանում, խորհրդային շրջանի սկզբնական այսպես տարիներին Ադրբեջան կոչվող երկրից ադրբեջանցիներ հորժորժվածները, իսկ իրականում կովկասյան թաթարները, որոնք իրենց հերթին հանդիսանում են թուրքական
ցեղի ներկայացուցիչներ, նրանց ուրեմն ցեղախմբերը, տարբեր ցեղախմբեր, որոնք զբաղվել են հիմնականում ոչ խարապահությամբ, անասնապահությամբ, իրենց անասնահոտերը բերել են հիմնականում եւ ուրեմն արոտի են բերել Հայաստանի Հանրապետության տարածքում, արոտի են բերել Հայաստանի Հանրապետության տարածք, եւ դրա հետ միասին իրենք որտեղ որ հաստատվել են, իրենց համար ընտրել են լավագույն հարմար ըստ իրենց տեղերը եւ այդտեղ այդպես էլ բնակություն հաստատել։ Եվ Հայաստանի Հանրապետությունում ժամանակի իշխանությունը որևէ այսպես խնդիր նրանց համար չի առաջացրել, որտեղ գոյություն է ունեցել մեկ միասնական երկիր, խորթային երկիր, եւ այդ ժամանակ այդ պատկերացումը ցավոք սրտի այդ դիտակցությունը չի եղել, բայց պետք էր լիներ, եթե հերրատես ղեկավարություն ունենային խորթային շրջանում, ապա պետք է ունենային ցավոք սրտի, որ չեն ունեցել նման որևէ հերրատեսություն։ Եվ սրանք իրենց ցեղախմբերով, որոնք հիմնականում ապրել են վրաններում, իրենց լեզվով ասեմ յուրդերում, ուրեմն բնակվել են, հաստատվել են այդ արոտավայրերում եւ այդտեղ բնակություն հաստատել։ Եվ գիտեք, որ ադրբեջանցիները, ուրեմն շատ արագ, ուղղակի շատանալու, բազմանալու, այսպես ասած, հակում ունեն, այո, եւ դրա արդյունքում է, որ իրենք շատացել են եւ թվային գերակշռություն ձեռք բերել տեղի հայ բնակության նկատմամբ։ Իսկ մի որոշ ժամանակ հետո արդեն դա այդ տարածքները իրենք համարել են իրենցը։ Հիմա այդ ըստ երևույթին ամենայն հավանականությամբ այդ, այսպես ասեմ, պատճառով է, որ Ադրբեջանը հավակնություններ է դրսևորում Տավուշի մարզի 7 գյուղերի եւ Արարատի մարզի Տիգրանաշեն գյուղի նկատմամբ։ Եվ մի բան եմ ուզում ավելացնել, այստեղ ուրեմն ներկայացված առաջարկների հետ կապված, 5 առաջարկների հետ կապված, ուրեմն գիտեք, որ առաջարկություններ են ներկայացված Ադրբեջանի կողմից եւ նաեւ մեր կողմից հնչեց, թե Հայաստանն էլ դրան պատասխանել է, ընդ որում վերջերս իմացանք, որ 6 կետերով պատասխանել է։ Դրա մասին խոսեց Ադրբեջանի օկուպանտ Ադրբեջանի արտգործնախարարը եւ ասաց, որ ես կարող եմ մի քանիսը հրապարակել եւ դուք կտեսնեք, որ դրանք ըստ էության այսպես առաջարկներ են, այլ փորձել են մեզ պատասխանել։ Ես կուզենայի այսպես հարց հնչեցնել. այ ինչու Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը ձեռնպահ է մնում այդ առաջարկները հրապարակայնացնելուց։ Իդեպ ասեմ, որ այդ 5 առաջարկներն էլ, որ Ադրբեջանը արել է Հայաստանին, դա եւս Հայաստանի իշխանությունների կողմից չէր, որ Հայաստանի հանրությունը տեղեկացավ այդ մասին։ Դա տեղեկացանք մենք ադրբեջանական աղբյուրներից։ Հիմա ո՞րն է պատճառը, ինչու Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը չի հրապարակում այդ 6 կետերը տեսնենք ինչ կա այնտեղ։ Տեսեք, մի ուրեմն վերջերս Էդմոն Մարուկյանը, ով Նիկոլ Փաշինյանի կողմից նշանակվել է հատուկ հանձնարարություններով դեսպան, հայտարարեց, որ այո, մենք ուրեմն 6 կետեր ենք ներկայացրել, այնտեղ նշված է Ադրբեջանի Ադրբեջան-Արցախյան կոնֆլիկտի մասով Արցախահայության իրավունքների, Արցախի կարգավիճակի եւ այլնի մասին։ Ես հիմքեր ունեմ չվստահելու Նիկոլ Փաշինյանին, որովհետեւ մեկ անգամ չէ, որ նա խափել է ուրեմն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, նրա ասածն ու արածը չեն, այսպես ասած, համապատասխանում իրար, եւ այդ հիմքով է, որ ես չեմ հավատում։ Չեմ հավատում, որ այնտեղ նշված են Արցախի կարգավիճակի, Արցախայության իրավունքների մասին, ուրեմն թեզեր, առաջարկություններ։ Հրապարակեք այդ փաստաթուղթը, հրապարակեք, տեսնենք ինչ է նշված այնտեղ։ Եթե դուք չունեք անհանգստություն, չունեք, այսպես, վախ, որ կարող է ընդվզումն ավելի մեծանա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ձեր հանդեպ, ապա հրապարակեք, ինչ է պատահել։ Հիմա ես նաև ուզում եմ այստեղ հիշատակել կամ շեշտադրել ադրբեջանական կողմի լռությունը այս առնչությամբ։ Տեսեք, Ադրբեջանի արտգործնախարարն ասաց, որ ես կարող եմ հրապարակել մի քանի կետ, որ դուք տեսնեք, թե ինչ է գրված, եւ բայց չհրապարակեց։ Ինչու՞ չհրապարակեց։ Ես կարող եմ ենթադրել, որ Նիկոլ Փաշինյանի եւ օկուպանտ Ադրբեջանի Սուլթան Իլհամի միջև կա համաձայնություն կոնկրետ Արցախի հետ կապված, պահպանել լռություն եւ ուրեմն հայ հասարակությանը, արցախահայությանը վերջին պահին ուղղակի բերել անակնկալի եւ այսպես կանգնեցնել փաստի առաջ։ Հրապարակման մասով ուզում եմ նաեւ այստեղ հիշատակել, ուրեմն Նիկոլ Փաշինյանի կամքով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնը զբաղեցնող Աղաջանյան Էդուարդը, որը մամուլում հասարակության շրջանում առավել հայտնի է ուրեմն DJ Edik անվամբ, մարտի 14-ին հայաստանյան լրատվամիջոցներին տված հարցազրույցի ժամանակ ասել է հետևյալը. Առաջիկա ժամերի ընթացքում ես կարծում եմ, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը կհրապարակի
այն պատասխանը, որը տվել ենք ի պատասխան Ադրբեջանի 5 առաջարկների։ Հիմա այդ առաջիկա ժամերից անցել է ոչ թե ժամեր, այլ անցել է ավելի քան 1 ամիս, ու մոտավորապես 1 ամիս։ Հիմա ինչու չի հրապարակվում։ Տեսեք, ես ինչպես կարող եմ օրինակ DJ Edzik-ի խոսքին հավատալ։ Նա մի մարդ է, որը 2018 թվականին բոլորը շատ լավ հիշում եք, որ բարձրացավ հանրապետության հրապարակում տեղադրված բեմահարթակ, իր կողքը կանգնեցրեց Արցախի հերոս Ռոբերտ Աբաջանի կեղծ պապիկին, ինքն էլ ձեռքը բռնեց Ռոբերտ Աբաջանի նկարը, եւ այդպիսով ուրեմն Հայաստանի հանրապետության քաղաքացիների զգացմունքների հետ խաղալով խափեց հասարակությանը։ Հիմա ինչպես մենք կարող ենք հավատալ այս մարդուն։ Կամ օրինակ, այսինքն գիտեք, ես կրկնում եմ, խոսում եմ փաստերով, հակադարձեք փաստերով, որևէ մեկին չեմ վիրավորում, վիրավորելու նպատակ չունեմ, ես փաստ եմ արձանագրում, ասվել է կհրապարակենք առաջիկա ժամերին, չի հրապարակվել, անցել է մեկ ամիս, ինչն է պատճառը, ինչ եք թաքցնում Արցախի մասով, Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, որքան էլ որ Նիկոլ Փաշինյան, ուրեմն օկուպանտ Ադրբեջանի Սուլթան Իլհամ Ալիևի միջև տեղի ունեցած լինի փող համաձայնություն, հանցավոր համաձայնություն, չի լինելու նման բան, Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Դերևս այսքանը հարցադրման մասով։ Եվ ինչպես արդեն ձեր խոսքում նշեցի, հակադարձելով Տեր Պետրոսյանին, եթե խելք գլխին մեկ խոսքով ասենք մարդ կա, ապա չեն կարող ոչինչ ադրբեջանցիներ ուժերը հանդատել Հայաստանի իշխանության և ժողովրդի գլխին, ազդի ինչպես ինքներ ասում։ Շատ լավ, ուրեմն անշուշտ հետևում եմ, ես մի կարևոր ուրեմն այդ հարցադրմանը պատասխանելուց առաջ, ուզում եմ մի շատ կարևոր ուրեմն այսպես հայտարարությամբ միջանկյալ կարգով հանդես գալ, որովհետև այդ մասին ինձ շատ են մարդիկ մասնավոր նամակներով գրում եւ նաեւ առիթներ եղել է փողոցում են մոտեցել մարդիկ հարցրել, թե ում եք դուք ներկայացնում ընդհանրապես։ Հայաստանի Հանրապետության նախկին նախագահներից որևէ մեկի հետ երբևէ որևէ առնչություն չեմ ունեցել, չունեմ ազգարունակցական, խնամիական, ընկերական կամ որևէ այլ կարգի կապ։ Նրանց կողմից երբևէ պաշտոնի չեմ նշանակվել ոչ Արցախի Հանրապետությունում, ոչ Հայաստանի Հանրապետությունում։ Ավելին, իմ ընտանիքի հետ, այսպես իմ ընտանիքի որևէ անդամ կամ ինձ այդ փող կապակցված որևէ անձ չի նշանակվել նրանց օրոք պաշտոնի։ Այսինքն ես խոսում եմ իմ եւ միայն իմ անունից եւ կաշկանդված չեմ որևէ մեկին պաշտպանելու կամ այսպես հակակրելու, համակրելու եւ այլն։ Ասեմ հետեւյալ այս առնչությամբ։ Ուրեմն ես ողջունում եմ իրականացվող անհնազանդության, խաղաղ անհնազանդության գործողությունները, որոնք իրականացվում են, սրանք պետք է իրականացվեն ավելի հուժկու ծավալի իմաստով, նաև հուժկու չափով։ Ես ինչ եմ պատկերացնում այս առնչությամբ, եթե հաջողվի համաժողովրդական ճնշման բուղակի պարտադրել Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Ինչ կարող է տեղի ունենալ դրանից հետո, ինչպես եմ պատկերացնում։ Ես կարծում եմ, որ դրանից հետո պետք է ձևավորել բացառապես պրոֆեսիոնալներից, մասնագիտական բարձր որակներով օժտված մարդկանցից կառավարություն, ժամանակավոր կառավարություն։ Այսինքն ազգային ժողովը պետք է ընտրի ժամանակավոր, ուրեմն վարչապետ, վարչապետը իր հերթին պետք է ձևավորի կառավարություն, նախարարների կաբինետը, առաջնորդվելով մարդկանց մասնագիտական որակներով, այլ ոչ թե կուսակցական, ընկերական, խնամիական, բարեկամական եւ այլ նման կարգի կապերով։ Ինչ պետք է լուծի, ինչ խնդիրներ պետք է լուծի այդ ժամանակավոր կառավարությունը։ Ուրեմն իմ պատկերացմամբ, ես ընդհանուր ուղղությունները ասեմ, ես պատկերացնում եմ, որ այդ ժամանակավոր կառավարությունը պետք է հիմնականում ուշադրություն դարձնի 4 հիմնական խնդիրների վրա, որոնցից մեկը գլխավոր խնդիրն է։ Ես հիմա դրանք անդրադառնամ։ Ուրեմն առաջին խնդիրը դա պաշտպանական խնդիրն է, երկրորդը արտաքին քաղաքական խնդիրն է եւ երրորդը սոցիալ-տնտեսական։ Չորրորդը գլխավոր խնդիրը, բայց սրանցից չորրորդն է, որը հետեւյալն է. 6-ամսյա ժամկետում կազմակերպել եւ իրականացնել արտահերթ խորհրդարանական արդար թափանցիկ ընտրություններ։ Եվ մի կարևոր շեշտադրում եմ ուզում անել, որպեսզի այդ վարչապետը, ժամանակավոր կառավարության վարչապետը, չունենա որևէ անձնական, կուսակցական շահագրգռություն առաջիկա ընտրությունների առնչությամբ,
Նա պետք է հրապարակային հայտարարի, որ ինքը չի մասնակցելու առաջիկա խորհրդարանական ընտրություններին։ Իր առաքելությունը պետք է լինի, իր կառավարության առաքելությունը, 6 ամսյա ժամկետում կազմակերպել և իրականացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Այնուհետև ձևավորված պարլամենտը կձևավորի կառավարություն, որը արդեն կներկայացնի իր ծրագիրը և ըստ այդ ծրագրի, ուրեմն կսկսի աշխատել։ Թերևս այսքանը առաջիկա անելիքների վերաբերյալ, որ կուզենայի ասել։ Շնորհակալություն, պարոն Ասանջանյան, որ այս մեկնաբանություններ կան, ասում եմ անդրադարձ ներկայացրեցիք անդամները, ինչ ներկայացնում է Ադրբեջանը Հայաստանի ու հայ ժողովրդի համար, իսկ այս իշխանությունը լրվում է։ Ցավոք սրտի, ես ևս շնորհակալ եմ հրավերի համար։